Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ինձ առավել մտահոգում է, երբ մենք օրենքներ ենք ընդունում եւ հնարավոր է, որ այս օրենքների կիրառումը խնդրահարույց լինեն որոշ դեպքերում։ Կցանկանայի ձեր ուշադրությունը հրավիրել այն խնդիրը, որ դրված է տեղեկանք հիմնավորման մեջ, կարդամ, ցիտեմ, հողային ծածկույթը որպես ՄԱԿ-ի անապատասպան դեմ պայքարի կոնվենցիայի առաջընթացի ցուցանիշ կաջակցի նաև ՄԱԿ-ի կայուն զարգացման 2030 օրակարգում ներառված նպատակ 15-ի, այն է պահպանել, վերականգնել և խթանել ցամաքային էկոհամակարգերի կայուն օգտագործումը, ապահովել անտառների կայուն կառավարումը, պայքարել անապատացման դեմ, դադարեցնել և շրջադարձել հողերի վատթարացումը, կասեցնել կենսաբազմազանության կորուստը։ Վերջի երկու արտահայտության ուզում եմ ուշադրություն հրավիրել՝ հողերի վատթարացում, շրջադարձել հողերի վատթարացումը և կասեցնել կենսաբազմազանության կորուստը։ Այս երկու փաստը մենք ունենք Ամուլսարի շահագործման հետևանքում։ Սիրելի ընկերներ, ուղղակի աններելի է, երբ մենք ունենք հստակ փորձաքննություն, որ Ամուլսարը ցիանային լուծույթով ոսկու կորզումը իրականացնելու դեպքում մենք ունենում ենք 50 տարի անապատացում առնվազն 50 կիլոմետր շառավղով։ Սա իսկապես բնապահպանական և կենսաբազմազանության գենոցիդ է, որ պետք է արձանագրել ՄԱԿ-ի անապատացման այս 2030 զեկույցի հետ կապված, և կարծում եմ, որ ամենայն պատասխանատվությամբ պետք է կանխել ոսկու կորզման այս մեթոդը։ Թող փոխարինեն ավելի թանկ մեթոդով, ես չեմ վիճարկում օրինականությունը շահագործման, ես վիճարկում եմ բնապահպանական հետևանքները, և քանի որ պարոն Հակոբյան, դուք հենց ներկայացնում եք բնապահպանության նախարարությունը, խնդրում եմ հստակ և անկեղծ արտահայտվել, որ այս օրենքը չդառնա թուղթ ընդամենը, այլ կիրառվի նպատակին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։